Այդ բարձագույնը մարդու հոգեբանության վրա ազդելու ձև է, հոգեբանության ազդելու ձև է, որտեղ մարդկանց համար քննի, քնչական բառերը վախ են առաջացնում, կոնկրետ իմ համար ոչինչ բան է, իրականում ինձ զանգեցին, ճիշտ ես ավելի շատ հարցտվեցի, քան իրանք, ու դրանով համապատասխանեցին, ես չգիտեմ ինչ խաղեմ, չգիտեմ ինչ խաղեմ, իհարկե իրանք կարան հերքեն, ասեն, ես մարդուն զանգել ենք, ես ինչ դեպքի համար, բայց դա չի լինում պատահական, որ աֆրիերտի մասնակիցներին զանգում են մյուս օրը բոլոր ոստիկանները, դա չի լինում, չէ՞ պատահական։ Այսինքն պաշտոնապես հերքումը պաշտոնական սուտ ու կեղծիկ տարած է, հա, նվանի։ Ես չեմ ուզում որակավորեմ դա, ես չեմ ուզում որակավորեմ դա, քանի որ ես են հարցնում, որ իրենք կարան հերքեն, հասկանում եք։ Չեմ ուզում որակավորեմ, բոլորը թող մտածեն իրենք իրենց ոնց կհասկանան, էլի։ Շնորհակալ եմ։